Ջրի արտահոսքի հետքերով մասնավոր բավականին մեծ տուն է, շախտովի համակարգում ունենք խիստ արտահոսքեր, խաբուսիկ է, համ տաք տեպլավիզորով տաք ջրի կորուստ է ֆիքսում, համ չիլլերից հովացման խողովակներ են կոնդենսատում, պետք է հասկանանք ի վերջո սա ինչ է։ Որպեսզի ակնհայտ լինի, թե ինչ ծավալի հետ գործ ունենք, սա կաթսայատունն է։ Դե ինչ, որոնումները բերել են երրորդ հարկի ու երկրորդ հարկի արանքը, որոշում ենք կայացել շախտը քանդենք ու ռեցիրկուլյացիայի, այսինքն տաք ջրի շրջանառման խողովակի հետ գործ ունենք ու որոշում է կայացվել հատվածային այդ խողովակը փոխվի, որովհետև սրա ներքևը սահանհանգույց է, որպեսզի սալիկներ չքանդվի։ Հեսա շախտը բացենք, հասկանանք։ Խողովակը վնասվել է այս հատվածում, այս բանը որ սալիկը չքանդենք, վերևից փորձենք հեսա լուծումը տանք։ Սա է մեր մեղավորը, այսինքն շախտից մինչև կաթսայատուն, հատվածային շախտի մեջով խողովակաշարը հեսա կփոխենք։